Արցախում նոր կառավարության ձևավորումը շարունակվում է։ Այսօրվանից աշխատանքային պարտականությունների կատարմանն է անցել Անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը։ Արայիկ Քարությունյանի ակնկալիքներն այս կառույցից մեծ են։ Նպատակը մեկն է՝ Արցախի ապագան, որը բաղկացած է երկու մասից՝ անվտանգության Արցախի եւ սոցիալ-տնտեսական։ Մեզանից կախված ամեն ինչ անելու որ շարունակելու բոլոր կետերը իրականացնենք, ծրագիրը իրականացնենք, զարգացնենք եւ պետությունը եւ սահմանը ավելի հզորացնենք։ Արայիկ Հարությունյանն Արցախի ֆինանսների նախարարության աշխատակազմին է ներկայացել ոլորտի նոր պատասխանատուին։ Վահրամ Բաղդասարյանը ցանաշրջանում է ստանձնում ֆինանսների նախարարի պաշտոնը։ Պետք է վերանայել բյուջեի նախագիծը, իսկ պետական միջոցները կծախսվեն խիստ վերահսկողության պայմաններում։ Պետական գումարների անարդյունավետ օգտագործման, չարաշահման ցանկացած դեպք բաժվելու է օրենքով։ Արցախում գերակա համարվող գյուղատնտեսական ոլորտը նախագահ Արայիկ Հարությունյանը վստահել է Աշոտ Բախշյանին։ Արդեն նախկին գյուղնախարար Ժիրայր Միրզոյանը նշանակվել է տարածքային կառավարման և զարգացման նախարար։ Ի դեպ, գերատեսչությունը ձևավորման փուլում է։ Իսկ ում է այս տարիների փորձը մեր գյուղնախարության և այն պատասխանատուների, որոնք պետք է, որոնք մենք տեսնում ենք այդ նախարարության կազմում, հասկանում ենք, որ ի վիճակի ենք միասին կազմել տարածքային զարգացման հեռանկարային հստակ ծրագրեր, ունենալ հստակ քաղաքականություն։ Համավարակի պայմաններում տնտեսվարողները և հատկապես փոքր ու միջին բիզնեսը պետք է ֆինանսական դժվարություններ չունենան։ Պետեկամուտների կոմիտեի նախագահին հանձնարարել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նարեկ Սահակյան, Լուրեր, Արցախ։